Փետրվարի 2-ից միջազգային ֆրանսիական ռադիոյում սկսել է հեռարձակումը հայերենով։ Այդ միտքը ծնվեց հոկտեմբերի 8-ին, երբ Հայաստանում անցկացվում էր ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը, երբ RFI-ում մտածեցինք, եթե Հայաստանում սկսում են խոսել ֆրանսերեն այդ օրերին, ապա միջազգային ֆրանսիական ռադիոն էլ կարող է սկսել խոսել հայերեն, եւ մի շաբաթվա ընթացքում պատրաստեցինք 15 ռուբլիանոց ծրագիր օրեկան, եւ 6 ամիս հետո այդ ծրագրից հետո, որ ունեցավ մեծ հաջողություն, կարող ենք ասել, տեսնելով ինչպես հետևում էին Facebook-ում եւ RFI-ի կայքում, միջազգային ֆրանսիական ռադիոն որոշեց փետրվարի 2-ից սկսել նոր ծրագիր 20 ռուբլիանոց ամիսը 2 անգամ, եւ այդ ծրագիրը կամուրջ է, կարող եմ ասել, Հայաստանի եւ Ֆրանսիայի, որովհետեւ ինչպես մենք Ֆրանսիայից ենք պատմում, ինչ է տեղի ունենում այստեղ կապված հայերի հետ, հայ համայնքի հետ, այնպես էլ Հայաստանում պատմում ենք այն պատմությունների եւ մարդկանց մասին, որոնց առանց այդ մարդկանց կապը Ֆրանսիայի հայ ֆրանսական կապը հնարավոր չէր լինի, եւ այդ պատմությունները տենց վառ օրինակներ են այդ հայ ֆրանսական կապի, բնականաբար դա մշակույթ է, նորաձևություն, բարձրագույն կրթություն, տնտեսություն, տարբեր թեմաներ, եւ մենք միշտ օգտագործում ենք ձայներ, շատ ձայներ, ինչպես ռադիոյում, որ այդտենց մեր ունկնդիրները կարողանան ամեն ծրագրում ճամփորդել Հայաստանից դեպի Ֆրանսիա եւ Ֆրանսիայից դեպի Հայաստան։ Սփյուռքում են մեզ շատ լսում եւ հետաքրքրվում։ Չնայած ես կարծում եմ, որ ավելի շատ Հայաստանում այդ հետաքրքիր կլիներ, բայց տեսնում եմ, որ RFI-ի կայքում շատ սփյուռքահայեր լսում են եւ նաեւ օգտագործում են այդ ծրագիրը, որ հայերեն ավելի շատ սովորեն, որ հասկանան, եւ այդ ծրագրի մեջ բնականաբար կա նաեւ ֆրանսերեն բառեր, որովհետեւ դա ֆրանսիական ռադիո, եւ ես երբ որ սկսում եմ մեր ծրագիրը, ես միշտ ասում եմ, դուք լսում եք միջազգային ֆրանսիական ռադիո, Radio France Internationale RFI։